Լանջախփյուր համայնքի միջնակարգ դպրոցի բակում բացվեց Արցախյան պատերազմներում զոհված 3 լանջախփյուրցիների հիշատակը հավերժացնող հուշախփյուր։ Նախաձեռնության հեղինակն ու իրականացնողը համայնքի ղեկավար Յուրիկ Բաղդասարյանն է։ Ինչպես որ ամենուր մենք մեր խոսքի մեջ ցավի, վշտի, սրտակցության հետ մեկտեղ մշտապես պատգամում ենք իմասնավորի թե զոհվածների ծնողներին եւ թե նաեւ բոլորին ապրողներին, որ վշտի հետ մեկտեղ կորստյան դառը ցավի հետ մեկտեղ անդրաժեշտ է նաեւ հպարտ լինել եւ զորեղ լինել։ Լանջախփյուրի միջնակարգ դպրոցի պատին Արցախյան 44-օրյա պատերազմում անմահացած Վաչիկ Ղարիբյանի մեծադիր դիմանկարն է։ Տղայի հիշատակը հավերժացնելու նախաձեռնություններին ավելացավ ևս մեկը։ Նրա անունով անվանակոչվեց դպրոցի նախնական զինվորական պատրաստության դասասենյակը։ Ոգեկոչման համադպրոցական ցերեկույթով ամբողջացվեց Արցախյան 44-օրյա պատերազմի տարելիցին նվիրված միջոցառումը։ Հայրենասիրությունը մարդկային առաքինությունների թագն ու պսակն է։ Հայրենասիրության հետ բարձրանում են ազգերը, ընկնում հրապապասից։ Հայրենիքս և ես, մենք լծորդված ենք իրան, ինչպես հոգի և մարմի։ Եվ անկախությունը, անկախ հայրենիքը իրավունք լինելուց առաջ պարտականություն է նաև, որից խուսափող ժողովուրդները կորցնում են իրենց բարոյական գոյության իրավունքը։ Ասում են, պատերազմը պատերազմ, բայց կյանքը շարունակվում է։ Ասում են, որովհետև նրանց առավոտը չի սկսվում, բարձի տակ դրած երկու ամուսնական շարի բարի ասելով, որովհետև նրանց չեն տեսել մեկ շաբաթում ճերմակած մորը աչքերը, ու նրանք չգիտեն, որ ծաղիկներ կարող են դնել նրա կոպերի տակ։ Իմ հայրենիքում վերջացել են փամփուշտները, բայց հոգիս ու սիրտս դեռ կռվում են, մի գուցե իրար հետ, մի գուցե իրար դեմ, ու երևի ոչ ոք չիմացավ, որ մեկ հայրենիք կորցնելով հազար ու մի հայրենիք մահացավ, ու ոչ ոք չարավ խաղության կարոտը, կարոտ մնաց խաղության հոտին։ Ժպիտ նկարող տղան, մեզանից մի քանի երկինք ու երկիր հերո, մեր ու ձեր հերոսը, մեր քաջը, Վաչիկ Անդրանիկի Ղարիբյան, մեկ նայն լույսը տղաներից, որը կյանքի գնով վաստակեց մեր ու ձեր ապրելու իրավունքը։ 2020 թվականի հունվարի 9-ին ժպիտը երեսին մեր Վաչը մեկնեց ծառայության և ծառայության անցավ Մարտակերտում։ Պատերազմի օրերին այդպես էլ իր տեղը չէր ասում, իսկ հարազատներին հուսադրում, ամեն ինչ լավ է լինելու։ Հոկտեմբերի 26-ին վիրավորվեց, իսկ նոյեմբերի 7-ին անմահացավ մեր Վաչը, ու դարձավ հավերժ զինվոր, դարձավ երկնքինը, լուսաբացինն ու մայրամուտինը, հավերժ փառք ու խոնարհում քեզ, մեր հերոս։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հերոսների ծնողներից, ծնելու, սնելու, դաստիարակելու հերոս տղաներ ունենալու համար։ Նրանք մեզ հետ են, նրանք կլինեն մեզ հետ, շնորհակալ եմ ձեզանից։ Արդեն անցել է մեկ տարի, ու գրեթե նոր ենք հասկանում, թե ինչ են կորցրել։ Կարծես թե կրկնապարտվում, բազմապարտվում, հեռապարտվում են մեր ցավը, մեր վիշտը, յուրաքանչյուր հայիս համար։ Մենք պատրաստ չենք նման միջոցառումների։ Մենք մեկ տարի առաջ չենք մտածում, որ պետք է ցայտաղբյուր կառուցենք, դասասենյակ անվանակոչենք, ոգեշնչված մենք սպասում ենք հաղթանակը։ Հարգելի ներկաներ, ժամանակը կարելի է, մենք տոներ ենք մեր հաղթանակները։
մեր երեխաները այո ոգեշնչված, հաղթանակած ասմունքներ են ասելու, երկեր են երկերով։ Ոգեկոչման ցերեկույթին հրավիրված էին նաև Արցախյան 44-օրյա պատերազմի թողու բողոքված և իրենց ընտանիքների գիրկը վերադարձած լանջախփյուրցի երիտասարդներ։ Դպրոցի տնօրենն առանձնահատուկ ջերմությամբ ներկայացրեց նրանց նշելով, որ խոնարհումի են արժանի նաև նրանք, ովքեր վերադարձել են, սակայն պատերազմը կրում են իրենց աչքերում և մտքում։ Ձեր արածը, ձեր հայրեն անվեր գործը, քարքի արժանի, դուք կենդանի լեգենդներ եք և մենք այդպես էլ ձեզ ընդունում ենք, բոլորով, մեր խոնարհումը ձեզ, մեր խոնարհումը բոլոր այն հայրենիներին, ովքեր ազնվիրաբար իրենց կյանքը չխնայեցին, նվիրեցին հայրենիքին ամենաթանկը կյանքը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։